համար 10 Արտուր Գրիգորյան, 20 Ռուդիկ Մկրտչյան։ Պայքարում են վտանգավոր լքելու է Fastex Premier Լիգան, միավոր եւ վերջին 10-րդ տեղն է զբաղեցնում։ 5 Ալբերտ Խաչումյան, համար 3 եւ Կլինտոն Դոմբիլա համար 12։ Միսակյան։ Կրկին Շիրակն է գնդակով, չանցավ փոխանցումը, Միսակյան եւ բացվում է հաշիվը։ Հանդիպման երրորդ րոպեին, բայց բարձրացնում է ձեռքը Արտեմ Գասպարյանը։ Հերթապահում էր Տուգանային հրապարակում Արթուր Գրիգորյան։ Փոխանցում աջ եզր, Դոմբիլա կենտրոն, անդրադա ուղղությամբ կենտրոն է ուղարկում Կլինտոն Դոմբիլան։ Ատարաշ։ Լուլուկյանի ուղղությամբ էր փոխանցումը։ Հասնում է նաև այստեղ Գոր Լուլուկյանը, Դումբիա, Ուատարա ընթացքից է հարվածում։ Լուլուկյան հարվածում է Դումբիան, եւս մեկ հարված ու բացվում է հաշիվը։ Գոր Լուլուկյանն է աչքի ընկնում 21-րդ րոպե ու առաջին գոլը նախ այստեղ հենց դրա փոխանցումից հետո Դումբիան հայտնվեց հարվածային դիրքում։ Անգարի։ Չկա գոլ։ Խաղից դուրս։ Լավ էր մտածել Վիդիչը, Կոդիան ընդունում է գնդակը։ Դոնալդ Կոդիա։ Կոդիա։ Բայց երկար։ Կոդիա եւ հասցրեց հարվածել։ Կոդիա պահում է գնդակը, Իվարցի ֆուտբոլիստը փոխանցում կենտրոն Ազիմատի Աբուդու երկրորդ փորձից։ Դոնալդ Կոդիան, սա Շիրակի հնարավորությունն է, Ջանոյան։ Շրջվեց Ջանոյանը, շատ լավ է խաղում, փոխանցում Ակիլային, Ջեսե Ակիլա, Ակիլա եւ ինչպես։ Ռստում է գնդակը Կարապետյանը եւ 11 մետրանոց է վաստակում Արարատը, Ռուբեն Կարագուլյանն է ձեռքով խաղացել։ Բայց ոչ թե Ռուբեն Կարագուլյանը ձեռքով խաղաց, այլ տեսնենք ով էր։ Այո, այո, հենց Կարագուլյանը Ձեռայում 2019-20 մրցաշրջանում Դումբիա եւ գրավում է դարպասը Կալիֆալա Դումբիան։ Վերջապես այսօր գոլ ունենք, որը արձանագրվելու մեկն է խփում։ Ու արդեն 7 գոլ ունի։ Շրջանցում է Գրենիկ Պետրոսյանին, Արայիկ Էլոյանին, հավասարվում Նարեկ Հովհաննիսյանին եւ Արթուր Սերոփյանին։ Համլետ Մնացականյան բարձր է ստացվում։ Այս մրցաշրջանում մինչև հիմա 2 անգամ էին հանդիպել թիմերը։ Դոմբիլա անցավ փոխանցումը, Դումբիա, Դումբիա։ Փրկվում են տանտերերը, Կարապետ Մանուկյան։ Իսկ ահա մրցաշրջանի երկրորդ խաղում 0-0 հաշիվը գրանցվեց։ Ուղիղ 20 րոպե նախքան հիմնական ժամանակի ավարտը Սերգեյ Մանուկյանը եւ Վազգեն Սարգսյանն են դուրս գալու խաղադաշտ։ Դոմբիլա եւ Դոմբիլան շատ լավ հնարավորություն ունեցավ եւ արժանին մատուցենք։ Գոր Լուլուկյան, Դումբիա եւ 2-0, Արարատը կրկնապատկում է առավելությունը եւ Կալիֆալա Դումբիա, 21-ամյա ֆուտբոլիստը դուբլ է ձևակերպում, խաղ 7 գոլ, վերջին ցուցանիշները Կալիֆալա Դումբիայի։ Փոխանցում, կենտրոն հարված ու վտանգավոր։ Վազգեն Սարգսյան թողնում է գնդակը Մանուկյանին։ Փոխանցում կենտրոն, Մրյան, հարվածը թույլ է։ Թերևս այսքանով վերջ։ Սուլում է Արտեմ Գասպարյանը։ Արարատը Գյումրիում հաղթում է Շիրակին 2-0 հաշվով Կալիֆալա Դումբիայի դուբլի շնորհիվ։ Հիմա երկու թիմերն էլ ունեն 12 մի